Ուզեցի այս փոքրիկ հատվածը կարդալ ավետարանից, ավելի ճիշտ Նոր Գիտականից, Կորինթացիների երկրորդ գիրքն է, գլուխն է, երկրորդ թուղթն է, վեցերորդ գլուխը. Արդ քանի որ Աստծու գործակիցներ ենք, աղաչում ենք ձեզ, մի վատնեք Աստծուց ստացած ձեր շնորը, որովհետև Աստված ասում է, երբ հարմար ժամանակը եկավ, լսեցի քեզ, երբ փրկության օրը հասավ, օգնեցի քեզ։ Ամեն։ Հիմա դες ամբողջ շարժման տրամաբանությունը, ժողովուրդ ջան, շատերի համար, ինչպես ասացի, անհասկանալի է։ Շատերի համար նաև որոշակի հարցադրումների տեղի կա տալիս։ Մենք ոչ թե հանդարտ ենք կամ թմրած ենք կամ անիրազեկ ենք կամ չենք հասկանում աշխարհի կարգը, այլ ուզում ենք այլ կերպ գործել, քան աշխարհի կարգն է, եւ այդ այլ կերպով հաղթել այն մեզ, այսպես ասած, տրամադրած մարտահրավերներին, որոնք աշխարհն է տրամադրում։ Երբ ես այս ընթացքի մասին, երբ ես այս տողերը կարդում էի, մեր ընթացքի մասին էի կարդում, համագործակից լինելու Աստծու հետ, սա մեծագույն շնոր է յուրաքանչյուրի համար, բայց իրականանում է դա այն օրը, երբ հարմարը, երբ ժամանակն է։ Երեք, ինչպես ասացի, ինձ ասում են, որ պետք է սա անենք, պետք է նա անենք, եւ այն, արդարացի կերպով, ես չեմ ասում ոչ, բայց ես ասում եմ, մենք իրավունք չունենք ուղղակի այնպիսի անհաշվենկատ գործողություններ անել, որ մեր դեմ կանգնած ամբողջ այս հրեշավոր մեխանիզմը կարողանա մեկ վարկյանում հոշոտել, եւ բացի այդ, ժողովրդին էլ տանել ուղղակիորեն հերթական մեծ հիասթափության ու հուսախապության։ Մենք անընդհատ հիշեցնելու են, որ մենք պետք է համբերությամբ, շատ ծանր համբերությամբ գոտիները ձգելով առաջ գնանք։ Եվ ասեմ, հենց այդ համբերությունն է վախեցնողը այս մարդկանց, սարսափի տեղիք տվողը, թե ինչ են ուզում եւ ինչ են ուզում անել։ Մի բան հստակ է, թե ինչ ենք ուզում անել։ Ուզում ենք ստինս գետնել, պարտության մատնել։ Ուզում ենք, որ ճշմարտությունը հաղթանակի։ Ուզում ենք, որ այս 5-րդ օրն է երևի, թե դի նորից կրկնեմ այն հանրապետության հրապարակում դրված տեսանյութի մեջ արձանագրված դեպքերի մասին գոնե մեկ անգամ հերքում տան։ Դա ենք ուզում, այդ սուտը եւ ստախոսը, ուղղակիորեն ասեմ, որ դա այդպես չէ։ Ես առիթը օգտագործելով այսօր դիմել եմ ազգային անվտանգության ծառայությանը եւ հավանաբար նաեւ դատախազությանը, որովհետեւ հոգնել ենք, ոչ գրավոր դիմում ենք ուզում գրել, ոչ էլ ոչինչ, այլևս այսպես հրապարակային պիտի խոսենք միշտ։ Մեզ անվանել են գործակալներ, կոնկրետ մարդիկ են անվանել, որոշակի, նրանք պատգամավորների շարքին են, կարծեմ, տարբեր այսպես կոչված փորձագետ են, փորձանկագետ են, ինչ են, չգիտեմ, բայց բոլոր շարքի վրա մարդիկ են։ Ուրեմն երկու շաբաթ է գրեթե անցել, եթե ոչ ավելի, որ որևէ կերպով որևէ մեկը գործ չի հարուցել մեզանից որևէ մեկի դեմ, որպես այդպիսին։ Ես հիմա հրապարակային էլ նորից դիմում եմ, այսօր էլ մամուլի լրատվության միջոցներին ասել եմ, դիմելով ազգային անվտանգության ծառայության, ինչպես նաև դատախազությանը, որպեսզի այս երկու շաբաթվա իրենց ուսումնասիրության արդյունքները հայտնեն, եթե չեն հայտնում, ուրեմն այդ մարդիկ, ովքեր կան, զրպարտել են մեզ, ինձ, ձեզ, յուրաքանչյուրին, անուն առ անունում, որ զրպարտել են, եւ հետեւաբար այդ մարդիկ կոչված են պատասխանատվության ենթարկվելու զրպարտության համար։ Եթե սա չեն անելու, ուրեմն նշանակում է, այդ ինստիտուտները մեր երկրում այլևս չեն գործում։ Մենք վերստին ենք համոզվում, ոչ թե
հանկարծ պարզեցինք, այլ վերստինք ամուզվենք, որ չեն գործում կամ գործում են ուղակյորեն ծառայելով այսօրվա իշխանական հրահանգներին պարզապես։ Եվ սա մեզ համար ուղի է դառնալու անընդհատ, բացահայտ հրապարակային անուն առանուն, ազգանուն առազգանուն մենք նշելու ենք, անդրադառնալու ենք բոլորին։ Հիմա էլ Գնել Սանոսյանն եմ ասում։ Գնել Սանոսյան, չգիտեմ ինչ ճանապարհով հայտնվել ես նախարարական աթոռի, բայց այդ ծառայությունը էժան չի նստելու, սիրելիս։ Դու ուղղակի քմահաճույքն ես, սիրելիս, լավ, սիրելիս, դու ուղղակի քմահաճույքն ես կատարում մի մարդու, որը ծայրից ծայր ստախոսը, և դու էլ լծվել ես այդ ստի իրականացմանը ուղղակի օրեն, գյուղացիներին գնալու, համոզելու, մեր տեղեկություններով, ինչպես իրենք շատ սիրում են ասել, օդից կախված լուրերով, գումարներ առաջարկելու, քիչ առաջ պարոն Դանելյանն էլ ասեց։ Այսօր մեզ ներկայացրել են 1929 թվականի քարտեզների կամ սկզբունքները, թե ինչ սկզբունքներով են տեղի ունենում սահմանազատումը և սահմանագծումը։ Եվ առաջիկայում մենք տեղեկան կներկայացնենք նույնիսկ, որը տրված է արխիվներից և նաև ազգային անվտանգության ծառայության միջոցներից, ոչ ներկայիս, այլ անցյալի։ Եվ պարզ պատկերը շատ հստակ են, հստակ պատկեր կա մեր աչքերի առջև։ Եթե մենք այս ընթացքը չկասեցնենք, չկանգնեցնենք, պատճառը չվերացնենք ավելի ճիշտ, այս ընթացքը գնալու է մինչև վերջ